Եվ ինչ վերաբերում է Շուշի վերաբերյալ վերջերս հնչեցված հայտարարություններին, Շուշին հայկական մշակութային կենտրոն է։ Եվ ևս մեկ անգամ ուզում եմ ասեմ, առկախ այն բանից, թե ով ինչ է հայտարարում, մենք չենք համաձայնվելու այն պնդումներին, որ Շուշին կարող է դառնալ թուրքական մշակութային կենտրոն։ Եվ վստահ եմ, որ մենք այդ ուղղությամբ ստանալու ենք միջազգային հանրության աջակցությունը։ Շնորհակալ եմ։